Վրաստանի վարչապետ Մամուկա Բախտաձեն Հայաստանում է առաջին անգամ, նա պաշտոնը ստանձնել է հունիսի 20-ին։ Նախքան բանակցությունը կայացել է դիմավորման պաշտոնական հանրողություն։ Երկկողմ հանդիպմանը երկու երկրների ղեկավարները քննարկել են առավելապես տնտեսական հարցեր, խոսել էներգետիկ և ենթակառուցվածքային ծրագրերի մասին։ Եվ Հայաստանի Հանրապետությունը և Վրաստանը իրենց գործողություններում, արտաքին հարաբերություններում պետք է չմոռանան մեր հարևանության առանձնահատուկ բնույթը։ Այսօր մեր առևտրաշրջանառությունը 400 միլիոն դոլար է կազմում, սակայն կարծում եմ, որ դա բավարար չէ, ամբողջ ներուժն օգտագործված չէ։ Կարծում եմ, այս ուղղությամբ կարևոր քայլեր կարելի է անել։ Հանդիպումից հետո օնլայնված կազմով քննարկումը նախատեսվածից երկար տևեց։ Բանակցության ավարտին Նիկոլ Փաշինյանը տեղեկացրեց Վրաստանի վարչապետի առաջարկած հավակնոտ նպատակի մասին։ Կոնկրետ խնդիր է ձևակերպվել առաջիկա տարիների ընթացքում առևտրաշրջանառությունը հասնել 1 միլիարդ դոլարի մակարդակի։ Այս նպատակին հասնելու համար որոշվել է նոյեմբերին Թբիլիսիում անցկացնել միջկառավարական հանձնաժողովի նիստ ճանապարհային հստակ քարտեզ կազմելու համար։ Աշնան վերջին կյուրընկալենք միջկառավարական հանձնաժողովի նիստը և կքննարկենք այդ հարցերը։ Ավելի ուշ Վրաստանի վարչապետը հանդիպել է նաև նախագահի հետ, Արմեն Սարգսյանը ևս ընդգծել է տնտեսական առաջնահերթությունը։ Մեր քաղաքական հարաբերությունները գտնվում են բարձր մակարդակի վրա, սակայն առկա է շիրականացված մեծ պոտենցիալ, մեծ ներուժ, մասնարարապես և հատկապես տնտեսության ոլորտում։ Վրաստանի վարչապետը Հայաստանի նախագահին պատմել է իր հանդիպումների և վարչապետի հետ քննարկած թեմաների մասին։ Դավիթ Սարգսյան, Գևորգ Միքայելյան, Ժամ լրատվական։